Խաղաղություն ձեզ սիրելիներ։ Այսօրվա մեր իրականությունը լի է գաղտնիքներով եւ մոլորություններով։ Աջ ու ձախ ենք նայում, որպեսզի գտնենք ճշմարտությունը, փորձում ենք մարդկանց հետ խոսել, որպեսզի պատասխաններ ստանանք, ինչ որ ձևով մենք մեր միտքը եւ մեր հոգիները մխիթարենք, բայց չկա այդ պատասխանները։ Ամեն բան դարձել է խորհրդավոր, ամեն բան դարձել է անհասկանալի եւ մշուշոտ։ Բայց այսօրվա ընթերցումը գեղեցիկ ձևով կարծեք թե գալիս է այսօրվա խորհրդի վրա դրվելու եւ մեզ հույս ու հավատ ներշնչելու ասելով որ մի մոլորվեք որովհետեւ չկա որևէ բան որ ծածուկ մնա բացահայտվելու է եւ այդ ընթերցումը Ղուկասի ավետարանի 12-րդ գլուխն է որովհետեւ չկա ծածուկ բան որ չհայտնվի եւ գաղտնի բան որ չիմացվի որովհետեւ ինչ որ խավարի մեջ ասեք լսելի պիտի լինի լույսի մեջ Եվ ինչ որ գաղտնի փսփսակ հայտնի կդառնա, բայց ասում եմ ձեզ, իմ սիրելիներին, մի զարուրեք նրանցից, որ մարմինն են սպանում եւ դրանից հետո ավելի բան անել չեն կարող։ Այլ ցույց կտամ ձեզ, թե ումից պետք է վախենաք։ Վախեցեք նրանից, ով ձեր մահից հետո ձեզ գեհեն նետելու իշխանություն ունի։ Այո, ասում եմ ձեզ, վախեցեք նրանից։ Այո, սիրելիներ, չկա ծածուկ բան, որ հայտնի չդառնա։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս իր սիրելիներին է ասում. «Մի վախեցեք մարմինը սպանողներից, այլ արտնություն ունեցեք Աստծո ներկայության ապրումի, որովհետև Աստված իշխանություն ունի ամեն բանի վրա»։ Հետևաբար այսօրվա մոլորությունը, այսօրվա գաղտնիությունը եւ խորհրդավորությունը իրենից ոչ մի բան չի ներկայացնում։ Աստված բացելու է մեզ համար բոլոր խորհուրդները, բոլոր փակտրները, հարթելու է ճանապարհները հասկանալու եւ իմանալու ճշմարտություն եւ իրականությունը, որ կալու է մեզ ավելի զորեղ դարձնելու։ Միայն եւ միայն պահենք երկյուղը մեր սրտի մեջ։ Ոչ թե մտածենք մահանալու մասին, այլ մտածենք Աստծուց հեռանալու վախի մասին։ Այդ դեպքում է միայն Աստծո ներկայության մեջ է միայն, որ մենք կկարողանանք գտնել բոլոր հարցերի պատասխանները, որոնք մեզ կօգնեն ավելի ամուր, ավելի զորեղ եւ ավելի միասնական դառնալու։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։